Երկու անգամ անց են կացրել կուսակցության վարչության նիստ եւ մեկ անգամ էլ Հանրապետական խորհրդի նիստ։ Հանրապետական խորհուրդը ընդգրկում է վարչության ամբողջ կազմը եւ տարածքային կառույցների ղեկավարները։ Օրակարգում ունեցել ենք առաջիկա ընտրություններին մասնակցելու հարցը։ Եվ ըստ մեր ավանդույթի բոլոր նշածս կառույցներում ակտիվի հետ խորհրդակցությունների ժամանակ, վարչության եւ Հանրապետական խորհրդի նիստերի ժամանակ մանրամասն քննարկել ենք մեր մասնակցության հարցը, մեր մասնակցության ձևաչափը եւ մեր թեկնածուի առաջին համարի հարցը։ Եվ ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ եւ այս ամեն ինչ որ ասում եմ, անշուշտ քննարկվել եւ համաձայնեցվել է կուսակցության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Եւ տեղյակ եմ պահում, որ միաձայն եւ Հանրապետական խորհուրդը եւ կուսակցության գործադիր մարմինը վարչությունը կայացրել է որոշում, որոշում 1՝ մասնակցել առաջիկա ընտրություններին, որոշում 2՝ կուսակցության թեկնածու, վարչապետի թեկնածու առաջադրել վարչության փոխնախագահ Լևոն Զուրաբյանին։ Մենք խիստ կարևորում ենք առաջիկա ընտրությունների մեր մասնակցությունը։ Այն